չկա, դրական մարդ օրինակը չկա, սրտացավ մարդ օրինակը չկա, դա մեկ, երկրորդ արդեն իր տեսակը, արդեն խոսում են մասին, որ նրա վարքը ոչ մարդկային, եւ վերջապես դա հոգեվիճակի չի, դա գազանային դրսևորում է, հա, կանգ են առնում. Կանգ են առնում ինչ-որտեղ, երևի թե բայց իր տարբերակում, նույնիսկ երբ որ այնտեղ հրազեն արդեն դադարել էր, ինքը սկսել էր տանակով երեխային, մարդկային նաստ է, նույնիսկ այդ սահմանները չկա, սահմանափակման չկա, որով եթե վերլուծենք այդ ամենը, ինքը ուղղակի իր դեմքը, իր վարքը, ասենք իր նույնիսկ այդ խոսքը եւ ուսումնասիրելով իր ընտանիքը բացահայտում է, որ այդ տեսակը իսկապես հոգեբանական շահում ունեցող է, հանցագործ է, դեռ փոքր տարիքից շատերն են, չէ՞, ասում են հոգեբանականությունը ստացվեց, այս են տարբերակները, մարդ, որը ունեցել է, հա, ընտանիք, որտեղ հանցագործությունը առաջնային է, ընդ որում ավակ եղբոր օրինակ, որպես այդպեսին, քանի որ նա հանցագործ է, հոր օրինակ, որը, ասենք, ահանդավորական, ինչ-որ աստուցեռ, ինչ-որ կրոնական, սատանայական, ինչ-որ ուղղությունների մեջ է, այդ քույրերի տեսակները մայր, ամենակարևոր կերպարը, որպես այդպեսին չկար, եթե ես չեմ սրանքում, հա, ջերմություն հույս չի ստացել, բնական է, այդպես, մեծացած ինչ ասում եք ամենը ամյուբա է մի աբջիջ կենթանի որ ուղակի մեծացել է սուտ ու վրեժի իր չստացված ճակատագրի համար կարծես թե ինքը բնական է որ ինքը վրեժելուց գեղեցիկ ընտանիքից որտեղ այդքան սեր կար ջերմություն կար ես մի քիչ բանել եմ անում էլի որ այնտեղ նույնիսկ հոգեբանական տեսանկյունից գյումրեցու տեսակ ուրիշա նա պատրաստ է միշտ կերակրել զինվորին նա պատրաստ է միշտ աջակցել զինվորին հակառակը ջերմությունն է միգուցե այդ վերաբերմունքն է այսպես ավելի ակո այդ պահին երբ որ ուղեղը մթագնում է մարդկային տեսակը առաջնային դառնում է բնազդը դա էֆորիկ վիճակը որ անբացատրելի է ընդ որում իր մոտ քանի որ դա ագրեսիվ է ոչնչացնող է քանի որ ինքը չի ունեցել ոչ մի հուզական դրական ասենք այսպես էլեմենտի մեջ արդյունքում